ցիպետի անպայման նա իր հաթեթավորման օտից բարից դուրս գա։ Ախ, ու սեպերեց։ Ստեղ սեպերեց ունենք։ Իսկ վրայից միայն կարմիր բերեց։ Մեջնել են կարմիր բերեց անում։ Կամ ջերմար խնձորի բանով։ Հյութա։ Այսպես քիչ բան արվում, մի որ ճաշեպել անգամ չի դերեն, ավել բռնել չի դերեն։ Ռիտա, մի հատ այն մյուս հավը տես ինչ ուջի այդ աշեցեք։ Վայ չուտողի։ Աշխատի կողը,